Հանդիմադիր ուժերը պահանջում են վարչապետի հրաժարականը, նաև հանրության մի զգալի հատված, սակայն ձեր գործընկերներից ոմանք համարում են, որ դրանք, ովքեր պահանջում են, նրանք ժողովուրդ չեն, դեռ ժողովուրդը չի պահանջել, հանրությունը չի պահանջել, մինչդեռ առնվազն ստրուկտուրալ առումով Հայաստանի 3 և ներկայիս 4-րդ նախագահն է պահանջում, կաթողիկոսներն են պահանջում, բազմաթիվ հասարակական կառույցներ, տարբեր ուժեր. Ուզում եմ իմանալ, ձեզ համար իրենք ժողովուրդ են, թե ոչ, և ովքեր են, ով է ժողովուրդ հստես, ով պետք է պահանջի հրաժարական։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, չնայած օրակարգին ինչեր վերաբերում հարցը, բայց ասեմ, որ ինձ համար իրենք ժողովրդի մի հատվածն են։ Շնորհակալություն։ Նախ, կարծում եմ, որ այս հարցին բազմաթիվ տարբեր արձագանքներ եղել են և ըստ էության այս ճեպազրույցի բովանդակությունը չի առնչվում։ Եվ այս ժամանակը կարող էին ծախսել նաև բազմաթիվ ոչ պակաս կարևոր հարցեր քննարկելով, և հույս ունեմ ձեր մյուս գործընկերները դրա մասին կխոսեն։ Իսկ ինչ վերաբերում է, թե ով է ժողովուրդը, դրա սահմանումը և ժողովրդի քաղաքական կամքը ձևավորելու միակ ձևը, դրա սահմանումը ըստ էության շատ պարզ կարելի է տեսնել սահմանադրությունում, և դրա ձևավորման երկիքը ընտրություններն են։ Ժողովրդի տարբեր մասեր կարող են միաժամանակ տարբեր բաներ պահանջել։ Դա ստուգելու միակ ձևը ընտրություններն է։ Շնորհակալություն։ Ներեցեք, հիմա դուք համարում եք, որ կա հանրային պահանջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի, որտեվ հազարավոր քաղաքացիներ մեկ ամիս շարունակ դուրս են գալիս փողոց նրա հրաժարականի պահանջով, նաև ձեզ համար արժեք ներկայացնում են երկու կաթողիկոսների, 4 նախագահների, բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչների ընդդիմադիր դաշտի պահանջը, ինչ արժեք ունի նրանց պահանջը ձեզ համար։ Ինձ համար արժեքավոր է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պահանջները, ակնկալիքները, զգացմունքները, ինչ որ վերաբերում քաղաքականությանը, հատկապես եթե խոսում ենք այն քաղաքացիների մասին, որոնք հիմնավոր թե անհիմն, դա կարևոր չի, բայց այդ պահանջները ներկայացնում են ինքնե հենց իրենցով, այլ ոչ թե տարբեր հանգամանքներով տրթված։